Թուրքահայ լեզվաբան լրագրող Սևան Նշանյանի բանտարկությունը վկայում է այն մասին, որ Թուրքիայում ամենակոպիտ մեթոդներով ճնշվում է խոսքի ազատությունը, իսկ երկրի իշխանություններն էլ շարունակում են հետապնդումը այլախոհների նկատմամբ։ Այսօր Ազատության հետ զրույցում նման գնահատական տվեց Սևան Նշանյանի իրավունքների պաշտպանության կոմիտեի անդամ լիբանանահայ գրող Սաքո Արյանը։ 2008-ին Թուրքիայում մեծ աղմուկ հանեց Նշանյանի հեղինակած «Սխալ հանրապետություն» կամ 51 հարց քեմալիզմին եւ Աթաթուրքին գիրքը, ուր թուրքահայ լրագրողը խոսում է հայոց ցեղասպանության մասին եւ նշում, որ ժամանակակից թուրքական պետությունը հայերի, հույների եւ ասորիների ցեղասպանությունների հետևանք է։ Գրքի լույս տեսնելուց հետո Սևան Նշանյանի նկատմամբ սկսվում են հետապնդումներ, 2012-ին նա ազատազրկվում է 13.5 ամսով իսլամական առասպելաբանությունը մահմեդականներին նման չմեկնաբանելու համար։ Շատերն են հիշում նաև աղմուկ հանած հետևյալ պատմությունը։ 2012-ի նոյեմբերին Թուրքիայի ռադիոյի եւ հեռուստաընկերության վերահսկիչ մարմինը որոշում կայացրեց պատժել CNN թուրք հեռուստաընկերությանը միայն այն բանի համար, որ CNN Թուրքի եթերում խոսելով մուսուլմանների անմեղությունը սկանդալային ֆիլմի մասին Սևան Նշանյանը քննադատեց Մուհամեդ Մարգարեին, մինչդեռ հաղորդավարը չմիջամտեց։ Բանտից դուրս գալուց հետո կարճ ժամանակ անց 2013-ի դեկտեմբերին թուրքահայ լրագրողը կրկին դատապարտվում է ազատազրկման, այս անգամ 2 տարի ժամկետով Թուրքիայի արդարադատության համոզմամբ Նշանյանը իրականացրել է ապօրինի շինարարություն իր հայրենի գյուղում, Շիրինջեյում։ Մենք պետք չէ գուլ տանք այսպես ասած այս ոսկորը, որովհետև Սևան ինչ որ կատարվում է Սևան Նշանյանի հետ, եթե մենք չբարձրացնենք այսօր, Սևանը որևէ բահու կրնահարան դինքի ճակատագրին ենթարկվի։ Արյանի ներկայացմամբ այսօրվա Թուրքիայում փաստորեն ստեղծվել է այնպիսի մի իրավիճակ, երբ հայոց ցեղասպանության մասին խոսելու, հայլախոհության համար մարդիկ կամ սպանվում են ինչպես Հրան Դինքի պարագայում, կամ հալածվում ինչպես Թաներ Աքչամը, կամ հայտնվում բանտում ինչպես Սևան Նշանյանը։ Թուրքագետ Գիտությունների ազգային ակադեմիայի Արևելագիտության ինստիտուտի տնօրեն Ռուբեն Սաֆրասյանը հիշեցրեց, որ դեռ 2004-ին Նշանյանը որպես իրավապաշտպան ստացավ Թուրքիայում մարդու իրավունքների պաշտպանության մրցանակ։ Եվ նրա մոտեցումները ոչ միայն ասեցի ցեղասպանության բնագավառում են, այսպես ասած, դժգոհություն առաջացնում իշխանավորների մոտ Թուրքիայի, այլ նաև այլ խնդիրների, մոտավորապես նրա դեմ հիմա 16 դատական հետապնդում է տեղի ունենում, 16 տարբեր գործերով։ Ի վերջո ուզում եմ ձեզ հիշեցնել, իրավապաշտպան բազմաթիվ կառույցների գնահատմամբ Թուրքիան այսօր շիսկական բանտ է դարձել լրագրողների համար, ուր անազատության մեջ են 100-ից ավելի լրագրողներ, հավելեց Սաֆրասյանը։ Իմ հայրը խղճի բանտարկյալ է, տեսակապի միջոցով այսօր Ստամբուլից ազատությանը փոխանցեց Սևան Նշանյանի 13-ամյա որդին, Դավիթ Նշանյանը։ Երբ նա սկսեց խոսել Մուհամեդի, հայոց ցեղասպանության եւ մարդու իրավունքների մասին, նրա նկատմամբ վերսկսվեցին քրեական գործերը։ Սա բավական տխուր բան է, բայց ուզում եմ ասել, սա պատվի խնդիր է։ Սա ամենամեծ աղետն է, որ այս երկիրը երբևէ տեսել է։